Թուրքիայի արտգործնախարարը հայտարարեց, որ աջակցում են Փաշինյանին։ Ալեն Սիմոնյանն էլ շնորհակալություն հայտնեց թուրքին։ Հիմա այսքանից հետո Փաշինյանին ձայն տվող լինելու է, եթե իհարկե դեռ կար։ Որոշ զոմբիացած մարդիկ շատ կան, որ անգրագետ պետք է գնան ընտրեն։ Բայց որ գրագետ մարդը չի կյանքը նրան չի ընտրի։ Խելացի մարդը նրան չի կարող ընտրի։ Չէ, շնորհակալություն չի կարելի հայտնել, եթե այդքան զոհ կա, ինչի շնորհակալություն հայտնել։ Էլի վստահել պետք չի։ Թուրքը մնում է թուրք, Ադրբեջանն էլ նույն թուրքի շունն է։ Պետք է զգուշ լինել ամեն հարցում, ամեն մի պայմանավորվածության տակ պետք է մեծ հարցական դրվի։ Նրանց չի կարելի վստահել։ Ամեն ինչը որ արվում է, չէ, պետք է շատ զգուշ արվի։ Դե գիտեք ինչ, մի Թուրքիայի հետ սահմանը որ բաց արին, արդեն հայկական գյուղատնտեսությունը կմեռնի։ Ինչը որ Թուրքիայի հետ կապված է, ես դեմ եմ։ Ոչ մի դեպքում չպիտի մոռանանք մեր արյունահեղված զոհերի հիշատակը։ Ոչ մի պարագայում, ոչ մի պարագայում նրանց խոսքերը լրիվ սուտ են, նրանց տված խոստումները կեղծիք են։ Ես չեմ ասում, թե Ռուսաստանը չգիտեմ ինչ բարիքներ արե, բայց համենայն դեպս ավելի գերադասելի է Ռուսաստանը, քան թե Թուրքիան։ Ինչ էլ որ անում է, իր սխալ թե արդար արած գործերի համար պատասխան ենք տալի, բոլորս ենք պատասխան տալու։ Ոչ միայն ինքը, ոչ միայն իր ՔՊ-ի այդ ծառայեկիցները, հապա բոլորս պիտի պատասխան տանք։ Ամեն մարդ պատասխան է տալու իր անտարբերության համար։ Եթե այսօր մեկը անտարբեր է, ինչ ա կատարվում երկրում, անտարբեր է, ասում են ծառը պտուղից պիտի ճանաչեն։ Հիմի մենք սկզբից, որ ինքը գալիս էր, մենք ուրախացանք, ասենք փոփոխություն պիտի լինի, բայց անմիջապես արդեն դեռ լա չհասած իշխանության, արդեն մենք տեսանք ինքը սխալ ուղի ընտրեց, սխալ ուղի ու սխալ ուղիով սխալ մարդկանց ձեռքն ա սեղմել, սխալ ճանապարհով էլ գնաց եւ մինչեւ հիմա էլ տանում ա մեզ կործանման։ Վայ նրան, ով որ կընտրի նրան, վայ նրան։ Դե որին, ասենք, պարգևատրում շատ իր անձնակազմ, պարգևատրում բան ա տվել հնարավոր է։ Ինչ որ ընտրողներ էլ են, բայց մեծամասնությունը չէ։ Օրինակ ես լիշնի չեմ ընտրի դրան։ Ընտրվի, մեկ ես էլ չեմ ընտրի։ Ու իմ կոլեգյան, իմ շրջապատը երբեք չի ընտրի։ Մեկ հավատացել ենք, մի սխալ արել ենք, երկրորդ սխալը չենք կրկնի։ Ինձ թվում է դժվար։ Դժվար։ Ես մինչև այս թոշակառուների հարցը ես կողմ էի, բայց այս թոշակառուների հասցեին, որ տենց ավելի նոր բաներ խոսած, ես արդեն ոնց աչքիս սկսեցի էլի։ Պետք չի, եթե թոշակառու են մարդ չեն, եթե համբերում ենք, սուսուփուս այդ բանը տանում ենք, նշանակում է պետք է ուրեմն ոտնատակ տաս թոշակառուներին։ Ու ամեն րոպե թոշակառուն, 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 ինչ անում թոշակառուն ձեզ։ Էլի եթե ձայն են տալի թոշակառուներն ավելի շատ են ձայն տալի իրան։ Բայց մի ինձ թվում է մեծամասնությունը հիասթափվել է, չգիտեմ։